Ողջույն հարգելի հետևորդներ, այս պահին գտնվում եմ Զվարթնոց միջազգային օդանավակայանում, այս պահին այստեղ կժամանի քաղաքագետ Արամ Ավետիսյանը եւ ինչպես մենք խոստացել ենք, մենք միասին արդեն Հայաստանի սահմաններից դուրս կնկարանենք եւ կբացահայտենք ինչպիսի թալանչիներ են գործել Հայաստանում։ Ողջույն Արամ, ողջույն Արտուր։ Հետևորդներին, Արամ, ինչպես եւ խոստացել ենք մեր հեռուստադիտողներին, այսօր մենք մեկնում ենք Հայաստանի սահմաններից դուրս եւ այնտեղ պետք է նկարանումներ անենք, բավական մեծ տվյալներ ենք ստացել Թալանի հետ կապված։ Ինչ կարող ես ասել մեր հեռուստադիտողներին։ Ես կարող եմ ասել մի բան, մենք մոտորես կներկայացնենք այդ Ղարաբաղյան կլան կոչվածին, այդ Ալիևի քութիկներին, շներին, Քոչյան Ռոբերտի, Սերժիկի գլխավորությամբ եւ մենք կներկայացնենք թե Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս նրանք ինչ ունեն եւ այդ թեզը, որ Արցախը հանձնեցին, Արցախը ծախեցին, հայ ժողովուրդը արդեն կհամոզվի եւ կտեսնի, թե իրականում ով Արցախը վաճառեց, այդ գումարները, գիտեք, տարիներ շարունակ բոլոր հայերը, այսպես նշեմ, հայ ազգը իր երեխեքի բերանից կադրել Արցախ էլ ուղարկե այդ մեր գործարարները, բարոյաները, որոնք միլիոններ էին ներդնում Արցախ, ես ուղղակի կբացեմ բոլորի աչքերը եւ այդ մարդկանց կներկայացնեմ, որ այդ փողերը, որ նրանք Ղարաբաղ են ուղարկե, Քոչյան, Սերժական այդ թափթփուկները, այդ փողերը հանել են արտասահման եւ շատ հետաքրքիր այսպես օրեր են սպասվում։ Ռոբերտ Քոչյանին խորհուրդ կտամ Սիրուշային թո բարևի, իսկ Սերժիկ Սարգսյանին իր նարկաման աղբոր ու աղբոր թուլեքի հետ թո նստեն ու սպասեն, որտեղ դաժան իրականություն նրանց սպասում եւ մենք բացահայտում ենք, որ սրանք թուրք են։ Արամ, ես առաջարկում եմ տեղափոխվենք ներս, անցնենք ստուգումները, մեր նկարանող թիմը արդեն սպասում է մեզ ներսում, այնուհետև կշարունակենք մեր զրույցը։ Արամ, եւ արդեն անցանք բոլոր ստուգումները եւ ասպային սպասում ենք մեր չվերթին եւ մեր հետևորդներին, Արամ, ամենակարևոր հարցերից մեկը հետաքրքրում է ինչպես կարելի ասենք թալանել, ունենալ որոշակի կապիտալ եւ այդ կապիտալը ինչպես է հնարավոր Հայաստանի սահմաններից դուրս հանել։ Դա արդյոք այդքան հեշտ է։ Հեշտ չի, բայց անհնարին բան չկա եւ այս տականքները բազմաթիվ մեխանիզմներ են այսպես իրականացրել եւ հիմնականում ինչ են արել, գիտեք, որ մի հատ Եվրոպայում արտասահմանում բոմժ են գտե Ֆրանսիայի, Գերմանիայի կամ այլ երկրի քաղաքացի ու այդ մարդու անունով այդպես ընկերություններ են բացել, օֆշորային գույքեր են գնել եւ փոխկապակցած իրենց հետ եւ այնպես են իրականացել, նաեւ քիչ Վաղի թաղամասում մենք այդ տունը եւ բացահայտեցինք Սեյան Օհայանի, Ժակ Ֆուֆուի անունով, ասում մերը չի։ Այսինքն դա փաստ է եւ ինչ վերաբերում է այլ երկրներում ուղղակի տարբեր մարդկանց այդպես անուններով իրենց ազգականների փոխկապակցված անձանց, բայց հիմնականում ասում եմ բոմժ են գտնում Գերմանիայի, Ֆրանսիայի քաղաքացի, Եվրոմիության եւ այդպես իրենց անձնագրերով են ամեն ինչ անում, բայց նաեւ նշեմ, որ 2018 թվականից սկսած բազմաթիվ Թալանի մեջ մեղադրվող նախկին պաշտոններ անգամ Զվարթնոց օդանավակայանում ենք ինֆորմացիա ունենք, որ ստուգում ենք, անգամ Զվարթնոց օդանավակայանում պարուսակներով փող են տեղափոխել Հայաստանի Հանրապետությունից, կհիշեք այն բուլկի Արամ կար մի հատ։ Այդ ոնց եղավ, որ 18 թվականին կհիշեք, ում պետքա կանոնավոր էին բռնեին 5 րոպե շուտ ինչ-որ մեկը տեղյակ էր պահում, ու այդ մարդիկ այդպես չգիտես ում օգնությամբ ուղղակի լքում էին Հայաստանը եւ 5 րոպե հետո հետախուզում էր հայտարարվում։ Այսինքն այս սխեման մենք բացահայտելու ենք եւ նշեմ, որ այս սխեմայի մեջ շատ թե նախկին թե ներկա պաշտոնյաներ թաթախված են եղել, նաեւ պաշտոնյաներ, որոնք 2018 թվականին բարձր պաշտոններ ստացան, հետո հեռացվեցին պետական համակարգից, բոլորին բացահայտելու ենք եւ այս կոնտեքստում բարևներ կուղարկենք նաեւ Վանեցյան Արտուր կոչվածին, Վանեցյան Արտուր Բուլկի Արամի հետ կապված շատ մեծ բացահայտում է սպասվում, դու եւս ուշադիր եղի, որ հետևես այդ բացահայտմանը։ Շնորհակալություն Արամ քեզ, հարգելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, իդեպ շնորհակալություն ենք հայտնում նաև մեր հետևորդներին, քանի որ այս այցը չէր լինի, եթե նրանց աջակցությունը մեզ չլիներ, հայ ժողովրդի աջակցությունը մեկնում ենք այսօր եւ մի քանի օր շարունակ նկարանելու ենք Հայաստանի
Հայաստանից թալանված գումարը ինչպես է դարձել կապիտալ արտերկրում, ինչպես է դարձել խոշոր ունեցվածքներ, եւ այնպես որ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի նոր տեսանյութերի ծանոթությունները բաշխվեն։ Ներողություն եմ խնդրում վերջում, այսպես Արտուր, մենք կներկայացնենք մեր բազմաչափ հայ ժողովրդին, թե ինչպես Ղարաբաղի եսին որ Չորբուլախ գյուղից սեփական կատուչ ունեցող քոչանան սերժականները երբ եկան գրավեցին Հայաստանը, այդ բոմբերը թե ինչեր ունեն դուսը իրանց բջերի անունով։ Մենք մեր ժողովրդին կներկայացնենք, թող մեր ժողովուրդը տենա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։